Հունիսի 9-ին ժամը 15-ի սահմաններում ոստիկանության Արարատի բաժնում տեղեկություններ են ստացվել, որ Վեդիի քաղաքապետարանի շենքում գտնվող քաղաքացիական կացության ակտերի գրանցման սենյակի ապակիները կոտրված են։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ հունիսի լույսի 9-ի գիշերը ժամը 2-ի սահմաններում նռնակ են գցել սենյակ, որը պայթել է եւ վնասել տարածքը։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ոստիկանության Արարատի մարզային վարչության եւ Արարատի բաժնի ծառայողները պարզել են կատարվածի մի շարք հանգամանքներ և կասկածանքով բաժին բերման են ենթարկել Վեդիում ապրող 56-ամյա մի տղամարդու։ Նախնական տվյալներով Վեդիի քաղաքապետարանը բնակության վայր չունեցող կասկածյալին սենյակ է հատկացրել։ Նա բացասական վարքագիծ է դրսևորել, հաճախակի ալկոհոլ է օգտագործել, խաթարելով քաղաքապետարանի բնականոն աշխատանքը։ Այդ իսկ պատճառով քաղաքապետարանի պարետը պահանջել է, որ նա լքի տարածքը։ Տղամարդը այս որոշումից սրտնեղված նռնակը նետել է քաղաքացիական կացության ակտերի գրանցման սենյակ։ Թեև դեպքի օրը հանրապետությունում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ էին, սակայն նշված դեպքը ընտրությունների հետ որևէ առնչություն չի ունեցել։ Տեղում իրականացվել են համապատասխան գործողություններ, վերցվել են հետքեր, նշանակվել փորձաքննություններ։ Պայթյունի կամ հանրավտանգ այլ եղանակով գույքի դիտավորությամբ ոչնչացման կամ վնասման փաստով քրեական գործ է հարուցվել։ Ոստիկանություն վերման ենթարկված անձը ձերբակալվել է։